Para el volumen que tú me echó aquí en la TV hay que canal y como si se tiene San Jorge y este es el mercado de mi no se tiene sin dinero. Voy a mandar San Jorge no se tiene tas no ut ho que comenten que debes tas no tis tas tabli tas no me tiene más no se me tiene más cos. Voy a mandar mi que tenan que estéis es antiguo yo que lo tengo oba entrevelo en yere coqui me que está en alo a hink vajan así que nada chino está en alo a hink vajan y que lo estoy yere vajan a tis que lo estoy prosta colas. Այս իմ պատասխանածներն է, այս պատասխանածները էչ, ահը, Armenian King Like, ախ, պերս, պլուս մասնակցման, ահը, ուրեմն Armenian King Բրատմյած տուգենք դունձի բաժան օրտագրված ես, թե բաժան օրտագրված ես, ու ասեմ դունգել ես, ուրեմն Armenian King շնորավոր, բրատուս դունգալ առաջին տեղ, այսինքն դուք կստանասին կոմից 5 բաժանորդ, մի 20-25 րոպեից, այդ դեմ վիդեոն անջելելուց 20-25 րոպեից, մի խոսքով, ուրեմն դունգալ առաջին տեղ, բրատ, իսկ մի տենանք ով անգնելու երկրորդ տեղ, Անի Մանուկյան, ես մասնակցում եմ, Անի Մանուկյան, Անի ջան, դու ելն կար առաջ, չէ, դու ունգար երկրորդ տեղ, բայց մենք ստուգենք, ես այս իմ ալիքն է, հետևում եմ, շորակի, մեր թիվ այկ կնալիք ու հոսքով ես ձել, ուրեմն ինք իմ ալիքին է դեպման ենց, որ շնորավոր, Անի ջան, դու ելն կար երկրորդ տեղ, ու տենանք վերջին, այսինքն Անին ստանալու է 3 բաժանորդ, Armenian King-ը ստանալու է 5 բաժանորդ, իսկ երրորդը տենանք ով ստանալու է կոմից կովաստ ու տենանք ով անգնեմ, այս իմ պատասխանածներն է, այս պատասխանածներն ասնեմ, ահեն, հայ տագիկիցիկ գեյմեր, լայք բրատս լավն էր, պլյուս մասնակցում, ահեն, հայ գեյմեր, ուրեմն բրատ, դու էլ ընգար երրորդ տեղ, բայց մահ ես, մենց ստուգենք, դու գիտեմ, որ ինձի հետևում ես, որովհետև ալիքիս մեջ ակտիվ ես, բրատ, մենց ստուգենք, ուրեմն, Անի Մանուկյան, Արմենամետիսեն, Վիպարմենի, Արտիվի, Ասիկ, Վարտանյան, Արտիվի, ահըն, մեր ժորագի մրտիվ է այկկան ալիք, ահըն, ուրեմն հայի տագիկիցի գիմը, բրա դու էլ ընգար երոր տեղ, կեզ է շնորավոր, ուրեմն լավ, ժողորջան է, սրվամ էր վիզյան է, սկաններ, եթե ձեզ դրեկա, ուրեմն դրեք լայք, բաժան օրտակրպեք իմ ալիքին, եթե ձեր կոմենտներին ուշ պատասխանեմ, ուրեմն նենց որ եսը տասի է չեմ գնաց է, նենց բանայրը մխսկով տասի է չեմ գնաց է, ուրեմն լավ, դնում եք լայք, բաժան օրտակրում եք, իմ ալիքին կհանդիվենք աջատ վիզյաներին, տասկում իսկ պարտվողներն է, հանգարս թողշում են դա ձենա ես պարտվա ես կոմենտան, որովհետև մրցույթ իմ ալիքի մեջ էլ շատ եմ անելու, այսինքն մինչև դե բանակետել ընդ մի 4 տարի կա դեմը, մի խոսքով, լավ ժողովուրդ, ուրեմն դնում եք լայք, բաժան օրտակրում եք իմ ալիքին, աջողություն, ցտեսություն.